Պարոն Դերման, սպասելի է ձեզ համար որոշումը։ Սպասելի է Հա, հա։ Այդքան։ Սպասելի էր։ Սա ինչ որ բան փոխեց ձեր կյանքում։ Ինչ պիտի փոխի։ Մեղավոր ճանաչեցին ձեզ, տուգանք սահմանեցին։ Դե չէ, ինչ մեղավոր, զբարդեցին, փող էր պետք բյուջեն լցնելու Աննայի ֆոնդին, փող են աշխատում, բայց կա ուրիշ ձև, սենց բերեն սեղանատոր տնեն մարդաշատ տեղերում, թող մարդկանց հարցնեն, եղել է դեսպան թե չէ, ասել են Աննային կամ Նիկոլին, փող աշխատեն էլի տուգանքներով։ Որ տեսնեք իրենց, դուք ինչ կասեք, պարոն Դերման, եթե առիթ ունենաք հանդիպեք կամ տեսնեք իրեն։ Չգիտեմ ինչ կասեմ, որ հանդիպենք երևի էլի բան կասեմ։ Ամոթ իրան։ Պարոն Պապիկյան, դուք ինչ կասեք։ Այդ ձևի են պահում իրանց։